իրայաստանի հայատու մշակույթի կետրոնը այս գեղեցիկ ցուցահանդեսի պաշտոնական բացման։ Ինչպես գիտեք, ցուցահանդեսը նվիրում է Գարանե Խաչատրյանի 70-ամյակին եւ այստեղ ցուցադրվում է մեր իրայ արդի նկարչուններից 12-ը։ Սա սկիզբն է, հուսով եմ, որ մենք այսպիսի ծոներ միշտ ունենանք մեր նկարիչների միության օգնությամբ։ Добрый вечер, дамы и господа, как вы уже знаете, сегодня наша выставка посвящена 70-летию великой Гаяны Хачатуряны. Здесь представлены 12 художников, которые посвятили свои вот сегодняшний вернисаж великой нашей Гаяны. А сегодня я вот уже слово предоставляю руководителя Союза армянских художников Грузии, пароны Елена Шаумена, который будет сегодня вести и который является куратором этой выставки. Ողջունում եմ ձեզ, տիկնակ եւ պարոնակ սիրելի հայրենակիցներ։ Այսօր նորից բացվում են Վրաստանի միակ հայ մշակութային կենտրոնի դռները։ Մենք ներկայացնում ենք ձեզ ժամանակակից հայ նկարչուհիների աշխատանքները։ Մեր այսօրվա ցուցահանդեսը ուրեմն նվիրված է Գարանե Խաչատրյանի 70-ամյակին։ Գարանե Խաչատրյան, դուք բոլորդ, մենք բոլորս հավաքվել ենք, որ կարող պատահի մի երկու խոսք խոսեն Գարանեի մասին։ Ամենահետաքրքիր ես ունեմ ասել ինչ որ, ուրեմն տասնյակ տարիների ընթացքում նկարիչները, հավաքորդները միշտ ասել են, որ ինչ կարող պատահի նկարչուհին լինի, ունենա ինչ-որ մի մեծ բարձրություն, կարող պատահի կինը ունենա արվեստի մի մեծ հասկացողություն, բայց այնուամենայնիվ աշխարհում եղել են շատ հետաքրքիր նկարչուհիներ։ 19-րդ դարում օրինակ եղել այդպես հայտնի նկարչուհի Մարի Լորանսը, բայց ես ուզում եմ ասել, որ Թիֆլիս քաղաքը մի փոքր գետ է երկրագնդի վրա, և հենց մեր քաղաքում ծնվել այդպես մեծ աստղ, չեմ ուզում գերազանցել, չամադրանցել, մեծ աստղ, նրա անունը ինչպես Գարանե Խաչատրյանն է։ Գարանե Խաչատրյանը, ուրեմն այդ տիկինը իր կյանքի օրոք, երբ որ նա կենդանի էր, այնքան մեծ համբավուն էր, որ ես կարող եմ ասել կյան, ուրեմն կենդանի օրոք, ոչ Մարտիրոս Սարյանը և ոչ է Լադո Գուդյասյանին, այդ մեծ ուրեմն հրճակը, այդ մեծ ուշադրությունը իրենց կողմից չունեին։ Լեգենդներ էր խոսում Գարանեի մասին։ 97 թվականին Վրաստանի նախարարությունը, մշակութային նախարարությունը մի հետաքրքիր ցուցահանդես արկեց Վրաստանի նկարիչներին։ Մենք մի 5 նկարիչ էինք, Նիրան Դեբարյաններ, Ռոբերտ Ներսեսովը, ես էի, նու պատկերացում ունեմ, իհարկե Գարանե Խաչատրյանը, Ժան Խաչատուրովը, նրա աշխատանքներն էր։ Մի այսպես մի փոքր բան եմ ուզում պատմեմ, և ուրեմն ցուցահանդեսի ժամանակ բանը, տաքսի վարորդ ինձ հարցնում է, ասում է, ինչ հարցով եք եկել, ասում ցուցահանդես եք գալու Վրաստանի, մեկին ասում է, Գարանեի աշխատանքները բերել եք, դուք պատկերացրեք, էլ ուրեմն վարորդ քաղաքում ինձ հարցում է Գարանեի մասին, բացեք ինձ զարմանքը, որտեղից գիտե վարորդը Գարանեի անունը, հետո ինձ մի պատմություն է պատմում, դու գիտե Գարանեին, ասում է, կները չէ՞, մանինքը տրիվիալն է իստորիա, я это Գարանե рассказал, и ей было это очень весело. Ասա Գարանեն ինչու միա ճայտը որ ասիրա հարված էր, տղան ասում հրաժարվեց նրանից, հետո խելագարվեց սուսաղ իրականքը նկարում էր։ Բացի դրանից որ գիտեք, որ այն ժամանակ ժողովուրդը շատ են գնում արտասահման, գնալուց, երբ որ հարցում են ինչ բերենք մեզ հետ, ասում է, նու ոսկեղեն բերենք կամ թանգանջի քարե, ոչ մի բան չեք ուզում, բերեք Գարանեի աշխատանքները։ Գարանե Խաչատրյանը, բացի նրանից, որ շատ մեծ նկարչուհի էր, նա մեծ անձնավորություն էր, եթե նա իմանար, որ ուրեմն
այսինքն մենք ներկայացնում ենք մենակ դիկնանց նկարիչների ցուցահանդեսը, նա իհարկե դուրս չէր գա, որտեղ ասում էր, որ նկարչությունը գեղ արվեստը, կերպ արվեստը սերական հակումներ հասկացողություն չունի։ Ինչևէ, ես հիմա ուզում եմ ներկայացնեմ ձեզ մեր նկարչուհիներին։ Ուրեմն մեր նկարչուհիներն են, ես հիմա բոլորին միապտա չեմ ուզում, ես առանձնացել ոչ ոքին չեմ կարող։ Զուրեկը, Բաշմեուկ, Մելիքովը, Իրենա Օվանջանովը, ինչու են, կարող ենք ծափահարը, ձողումքը, Սաղինանց կյանքը նկարել է, Էրնա Դոլմազովը, Թամարա Գելաշվիլի, Գայանե Մանասյանի, Նինա Իաշվիլի, Анна Саакян. Гаяне Манасян, Гаяне Мокева, Гаяне Чеха. Марьян Типухян. Ուրեմն ես ադգերը, որ բոլորին կարթաց է անսայն, բոլորին կարթաց է ես ես ուրեմն անիները սիանում ես, ես անիներս բոլորին հայտնի են, բայց մեզ համար, երբ բանաց ներկայ է մեր ծրպազան հայր, ես ուզում եմ ասեն, որ մենք ուրեմն մեզ համար մի մեծ նորություն, մեզ համար մի մեծ հայտնաբերություն, շատ գեղեցիկ հայտնաբերություն, երիտասարդ շատ տաղանդավոր նկարիչ, նկարչուհի Մարինա Տիպուխյանը, խնդրեմ Մարինա Տիպուխյանը և Գայանե Մանասյանը, այս ուրեմն նկարչուհիները մեզ համար հայտնաբերություն են, հայտնաբերություն, խնդրեմ, հիմա ես ձեր թույլատրության խոսքը ուզում էի տալ այստեղ Տիկին Մելանյանին, մի երկու խոսք ասեք, նվիրեք, ուրեմն Տիկին Մելանյան մի հատ կգայն էի, ամինա մոտի, ամինա սիրելի ընկերուհին էր, մի երկու խոսք ընտրեն։ Գիտեք սիրելիներս, ինչքան շատ բան կա պատմելու Գայանեի մասին, ենքան ես քիչ բան կարող եմ պատմել, որտեղ հնարավոր չի, որ այս փոքրիկ, այս կարճ շահատվածում ինչ-որ բաներ պատմել, այսինքն չգիտես որն է կարևոր, որը անկարևոր, բայց մի հատ հետաքրքիր բան եմ ուզում ես պատմել, այսինքն շատ բաների մեջ գոնե մեկ հատ, ուրեմն մի անգամ դա շատ վաղուցերի, 50 թվականի երևի, Գայանեն ասեց, ես մենակ չէի, ինձ հետեր Ռոզա Զովրաբյանը, իմ հարևանուհին Վալյան, այդ ժամանակ այդպիսին էր, մենք ամենոր պետք է լինեին Գայանեի կողքին, կրակոցներ և այլն և այլն։ Մի անգամ Գայանեն ասեց, Մելանյա, դու ասմա, եթե գան իմ մասին մի կան հարցնելու, այդ դու ինչ կարող ես իմ մասին պատմել։ Հոզան պատմեց շատ հետաքրքիր բան, որ ես կարող եմ սա պատմել, իմ ընկերուհին պատմեց հարևանուհին, պատմեց հետաքրքիր բան, բայց ես չէի իմանում ես ինչ պատմեի, ես ընկա Սարուձոր, չգիտեի ինչպես դուրս գայի այդ վիճակից, դուք պատկերացնում եք, ես պետք է ասեմ նկարչուհուն իր առաջ, թե ես ինչ եմ ասում, կամ էլ թե չէ, դա չէ, ես ուրիշ բան էի պատկերացնում,
Գայանեն, որ տեսա, որ ես ոչինչ չունեմ ասելու, ասես, դե լավ, Մելանյա, եթե դու ոչինչ չունես ասելու, մի տանջվի, ոչինչ, մի տանջվի, ասումա, խարաշո, խարաշո, նի նադը, ասում եմ, Գայանե, դրա համար չէ, ես սովոր եմ, եթե որ մարդը չի լինում, նոր են գալիս հարևաններից հարցնում, բարեկամներից, իրա մասին պատմություններ, հետաքրքիր լեգենդներ, բաներ, չգիտես ինչեր, հիմա ես չեմ կարող, դու իմ դեմս նստատես, ես ինձ փոքր դա իմ բաներ պատմեմ քո մասին, ոնց պետք է գան, ասում եմ, ինձանից հարցնեն, եթե դու ողջ առողջ ես ու կենդանի։ Գայանե նոր հասկացա, որ դա իսկապես ինքը սարսափելի բան էր հարցրել ինձ, որ պետք է մարդ իսկապես եկավ այն պահը, որ հիմա չկա և մենք խոսում ենք իր մասին, այդպիսի պահերել են լինում հարազատներս, այդպիսի պահերել են լինում, այո։ Մի անգամ Գայանե Խաչատրյան առավոտ գիշերով գնաց, ծեծեց Բարաջանովի դուռը և ասեց, Սերգեյ Յոսիպովիչ, պրոշու վաս, նի խվալիթի մինյա, բոլշի նի խվալիթի մինյա, սարսափում էր, երբ իր մասին լավ բան էին ասում, չէր ուզում, ինքը սարսափելի շատ էր սիրում բոլորին, սարսափելի շատ, Գայանեն ձեզ հետը, Գայանեն մեզ հետը բարեկամներս, այսօրվա հրաշալի օրվա համար ես բոլորի շնորհավորում եմ, շնորհավորում եմ մեր լավագույն նկարչուհիներին, շնորհավորում եմ։ Ես կուզեի, որ մի երկու խոսքով Ջովանի Վեփխաձեն, մի երկու խոսք ասել, Ջովանի Վեփխաձեն, մեր սիրելի, հայասեր, նկարիչ, Женская выставка всегда интересна тем, что выступают женщины, художницы. Чем они отличаются от художников мужчин? Они отличаются тем, что у них им тяжело из-за домашних дел посвятить себя этой профессии полностью. Но если они это делают, у них это очень хорошо получается. Это зависит уже от того, какие члены семьи в доме. Дело в том, что когда мы учимся в училище, в академии, количество художниц, женщин и парней приблизительно одинаковое, даже девушки рисуют лучше некоторые. Но потом проходят годы, их становится все меньше и меньше, а художников мужчин все больше и больше. И в то же время качество мужчин художников увеличивается. Опять-таки это из-за семейных забот. Но если отбросить семейные заботы и посмотреть на эту выставку, то эта выставка отличается тем, что она очень разнообразна. Это ее плюс. Как она разнообразна в смысле избрания жанра живописи, так же она разнообразна в смысле манеры исполнения. Здесь разные художники, но их всех объединяет одно, то, что они женщины. И это чувствуется в каждой живописи. И не просто женщины, это женщины-художники Тбилиси. И Тбилиси так или иначе чувствуют, даже если это портрет или натюрморт, все равно можно определить по манере письма, по цвету, что это написано именно в этом городе. Но я вижу один момент. Очень мало портретов. Портрет – самый неблагодарный, самый трудный жанр. Он тихо-тихо умирает, потому что он лишен коммерческого момента. И если так продолжится, в скором времени портретистов не останется. Так же, как и у нас не пишут обнаженную натуру, так же, как и не пишут морские пейзажи, так же, как не пишут овальные портреты. Что я хочу пожелать нашим женщинам, художницам? Побольше работать, побольше выставляться, не обижаться, когда им делают критику, и не очень радоваться, когда их хвалят. Это относится к мужчинам тоже. Я каждый раз, как только бываю здесь на выставке, я хочу благодарить организатору и тех, кто построил вот это здание, благодаря которого вы имеете возможность каждый раз выставлять работу.
Вы не представляете, профессиональные грузинские художники на сегодняшний день лишены такого здания. Они не имеют зданий. Вот ходят, у кого-то просят, кто-то дает, кто-то не дает. Вот. Потом платить надо. И еще платить минимум, это несколько лет тому назад было, 50 лари в день. Сейчас такой цены уже нету. Ну, групповой еще можно. Еще раз, я хочу поблагодарить здесь, и в первую очередь, нашего дорогого Сарбазана, что он все сделал, что у вас была бы такая возможность решиться. Оцените это. Спасибо. Желудян, гайны и хамбал инкан, и так шкия инкан медзор. И арке шаты, танку цунынен хоселу. Има хоска узма ену тюнена, некарич Рома Сологашвили. Танку сазогаду имас, пирадат ме вар, бажук Беликовис, башори Амханаги, эртат хадалды, эртат гюардеуда панкари хелдена сашрес, эртат хмаролды, ჩვენ გადაგ არგი პედაგოგები რომლებიც მოწეს ის ჩვენი ნიჭი გავემითარებინა რომელიც დღევანდელ ბაჟუკ მელიქოვას აქვს წარმოდგენილი კედაზე ჩემი და ბაჟუკ მელიქოვის ნახატები არ გახსოვდნენ ერთმანეთს და მთავარია დღევანდელ დღეს 79 წლის იუბილეს მიულოცავ გაიარეს ხაჩატურიანს და აქ იდგნენ ახალგაზრდა გოგონები და იმ აკუსოდეთ ხო ეს გოგონები წყობილიყვნენ ისეთივე თვალსაჩინო რომ ხატრები როგორც ხაჩატურიანი ხაჩატურიანი გაიანე და თქვენ კარგად გახსოვთ ქართველი მხატვრები ელენე აფროდიანი თამარ ბაკელია და ბევრი შემთხვევაში შეიძლება ყველანი ესენი ქართველ მამაკაც მხატვრებთან ერთად პარალელურად მუშაობდნენ და ქმნიდნენ კულტურას და დასასრულს მინდა დიდი მადლობა მოუხადო ამ ორგანიზაციის სამხატვრო ხელმძღვანელს ამ ორგანიზაციის მასობრივი ღონისძიების ჩატარებას რომელსაც ხშირად ატარებენ პოეზიის, ლიტერატურის, ხელოვნების საღამოებს და ეს მე მგონი გაზრდის ქართულ, სომხურ კულტურის ურთიერთობას. დიდი მადლობა სუპერის მობრძანებისათვის და ამ ხალხის დაფასებისათვის და საფეთ ხელოვნებაზე ლაპარაკი ძალიან ბევრი არის. აქ არის სხვადასხვა მიმდინარეობები და ყველა საცალკე ვერ გავარჩენ. პორტრეტის შესანიშნავად გაკეთებული ნატურმორტიც და კომპოზიცია მომეწონა ხე, რომ ჩვენ ხალხზე ზუნა აღშეროთ ის პატარა ბიჭიკო დახატული. მადლობთ ყურადღებისთვის. Денис, вы знаете, Гаяне Хачатурян заслуживает очень многого. Сегодняшняя выставка, наверное, очень маленькая частичка того, что мы можем сделать для сохранения ее наследия, ее памяти. Еще раз огромное спасибо, мы все знаем и помним нашу Гаяне. Что касается выставки авторов, что меня поразило очень сильно, то, что в основном были представлены молодые девушки, молодые совсем. Девочки, дорогие мои, какие замечательные, красивые картины, такие же замечательные, красивые вы сами. Меня очень порадовали то, что наш председатель Союза отметил двух молодых художниц. Это говорит о том, что армянская община, армянские художницы, армянская церковь живет и будет продолжать свою жизнь и дальше. И наши молодые очаровательные художницы еще дальше и больше будут очаровывать нас и радовать. От имени Союза армянской интеллигенции Грузии, от имени тбилисской интеллигенции огромное вам спасибо. Сегодняшний день для нас всех огромный праздник. Спасибо. Паром Бан Байбурте и Карцко Мирку Хоска не видим здесь. Хорошо, ты норится музум, шага усун хайкнали. Айн Марканц, ярко, арачи вертим, Мазген Сарбазани, вор мер, Тбилиси, Хайри, Мшакутаин Кянка, Дарэле, Шатэ Такакир, Шат Анспасали, Шат Урахали, Ватэв, Чианцнум, միամիս կամ 15 օր, եթե չլինեն եւ ցուցահանդեսներ, եւ համերգներ, այսինքն Սրբազան, Վազգեն Սրբազանի եւ Հայարտուն մշակութային կենտրոնի շնորհիվ
մեր հայկական մշակույթային կյանքը դարձել է շատ երանդում, շատ ուրախալի է և շատ խոստումնալից։ Ինչ վերաբերում է այսօրվա ցուցահանդեսին, որը չգիտես ինչու մեր Գայանե Գայանեին է նվիրված, լավ կլինի, որ իհարկե Գայանեի տարին այսօր ինքը, այս տարի մայիսի 9-ին ինքը դարավ 70 տարեկան, սրբազան եթե այս տարին լինի մեզ համար մեր ՅՈՒՆԵՍԿՕ-ն, ասենք մեր հայրտումն է, ու այս տարին անվանում է, որ մինչև տարվա վերջը մենք անենք Գայանեի ուրերը, բայց ամենահետաքրքիրը Գայանեն Գայանեն է, Գայանեն արդյունք է, որը չգիտեմ, բայց ես ուզում եմ երիտասարդներին, Իրինային և ուրիշներին, Մարինային ասեն մի բան, որ Գայանե որպես նկարիչ, Գայանե Խաչատուրյանը, որը ես ճանաչում էի 79-80 թվականներից, նրա առաջի ցուցահանդեսը ընդհանրապես ոչ թե իր անհատական ցուցահանդեսը, այլ ընդհանրապես որպես նկարիչ ինքը ցուցադրվել է իր նկարով 45-ը ամս։ Այն, որ այսօրվա մեր նկարիչները շատ երիտասարդներ, շատ երիտասարդ են, այդ երիտասարդների թվում սուպեր երիտասարդ աղջիկները 20-22 տարեկան և արդեն մի քանի անգամ իրենց նկարները ցուցադրվել է հայարտանը, սա խոսում է միայն մի բանի մասին, որ մենք չեն բացառում, որ 20 տարուց հետո հայարտան առաջի ցուցահանդեսների մասնակիցները 20 տարուց հետո դառնան Գայանեի, ու եթե չհասնել, թե Գայանեի պես ազդը կլինեն։ Եվ այստեղ կան նկարիչներ, նկարչուհիներ, որոնք իրոք այդ ուղին բռնել են, իրենք էլ չեն հասկանում, ուր են գնում։ Բայց ես կուզենայի, որ Ջովանին, այստերը, Ջովանին, որտեղ, Ջովանին, Շաոմյանը, Միկոյանը և ուրիշ մեր նկարիչները օգնեն այս երիտասարդներին, որովհետև ինչքանով ճիշտ ու լիով չգնան, նրանց հարկավոր է աչ ու աչ, ռուսեր են ասում, գլաս դա գլաս։ Ես հովչում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն եմ հարկում ձեզ բոլորին և համոզված եմ մի բան ունեմ, որ սա այս ուղին, որը բռնել է հայատունը, Վասկան Սերբազյանը ճիշտ ուղի է և շնորհակալություն և բոլորս միասին աջակցենք, որ այսպիսի ցուցահանդեսներ, համերգներ, չգիտեմ, հանդիպումներ և իհարկե ստեղ ճիշտ ասվեց մեր ընկերը, որ ինչու՞ չէ և վրաց նկարիչների ցուցահանդեսներ կազմակերպենք։ Այս է մեր ապագան, այս է համագործակցությունը։ Շնորհակալություն ձեզ բոլորին, շնորհակալություն։ Էլի շնորհակալություն բոլորից։ Իհարկե բոլորն են նշում են, որ ամեն շաբաթ, ամեն ամիս մի հետաքրքիր միջոցառում, համերգ, ցուցահանդես, բայց ուզում եմ ասել, որ սիրելիներս, դա շատ մեծ աշխատանք է, դա այն աշխատանքն է, որ առավոտը սկսում է և գիշերվա չգիտեմ, որ ժամին ավերջանում։ Այո, շնորհակալություն, այո, ճիշտ եք ասել, այո, շատ մեծ շնորհակալություն, բայց ուրեմն հայարտունը գործում է, էլ եմ ասում, շարժիչ մեքենայի նման, բայց այդ շարժիչ մեքենայի բանալին իհարկե ծրփազանի մոտն է, այդ գլխավոր գաղափարը, այդ գլխավոր ոգևորումը, ամեն ինչը գալիս է նրանից և ամեն ինչը իմ կարծիքով գալիս է Աստծու մեծ շնորհքից։ Մենք ես կուզեի, որ ծրփազան հայրը մի երկու խոսք ասել իհարկե և նորից իր են ուրեմն խոսքը նվիրել մեր երիտասարդ նկարիչներին։ Ես շնորհավորում այսօրվա ցուցահանդեսի մասնակիցներին, Վրաստանի նկարիչների, հայ նկարիչների միության ղեկավարությանը և մանավանդ կին ստեղծագործողներին։ Իմ աղոթքն է, որ առաջին հերթին մեր Գայանեի հոգին խաղաղության փանկչի երկնքում։ Իմ աղոթքն է, որ Գայանեի շունչը իջնի մեր
ստեղծագործող, մեր կին ստեղծագործողների վրա, այնպես ինչպես ինքը պակարունում Եղիան Մարգարեի շունչ իջավ նրա Եղիսե աշակերտին և նա նույնպես ավելի մեծ մարգարեություններ կատարեց։ Ողջունում եմ նաև այսօրվա մեր մասնակիցներին, մանավ նշվեց այստեղ երիտասարդ մասնակիցներին, ովքեր քաջություն են ունեցել գալ մասնակցել այս գեղեցիկ միջոցառմանը, որտեղ սա տուրք է Գայանեին իր գեղեցիկ հիշատակին, իր հայ արվեստին նվիրաբերած իր ամբողջական կյանքին։ Իրավի մենք այս տարին մի տեսակ հրճակում ենք նաև Գայանեի տարին և դեռ աշնանն էլ գուցե կարող են գուցե մի ոչ միայն նկարիչների, այլ գուցե կոմպոզիցիա, այդ պոեզիայի մի գեղեցիկ երեկոն նվիրել նաև նույնպես Գայանե Խաչատրյանի հիշատակին։ Օգտվելով առիթից ուզում ենք ասել, որ մեր հայ նկարիչների միությունը այս վերջերը ժողով ունեցավ և կիրակի օրը մեջ ժողով է ունենալու և ասել, որ պարոն Բայգուրդյան արդեն իսկ իրենք ունեն իրենց մտքում, որ անպայման համագործակցեն Վրաստանի նկարիչների միության հետ, որ ցուցահանդեսներ կազմակերպեն այստեղ նաև վրաց այսօրվա առաջատար նկարիչների, մենք ծանոթանանք իրենց աշխատանքներին, երբեմն ինչու չէ նաև իրենք հրավիրվեն և տեսնեն այն լավ աշխատանքները, որ կատարվում են մեր համայնքում։ Ուզում եմ նաև իմ ուրախությունը կիսել ասելով, որ իմ աչքի առջև մեր նկարիչները աճում և առաջ են գնում։ Ինչ որ տարիներ առաջ էր, ինչ որ այսօր, շատ մեծ տարբերություն կա։ Ես իրենց էլ եմ ասել, դա լինի մեր Օգանջանովան, դա լինի Ալլա Անտոնյանը, մեր Խաչատուրովա Մարինան, սրանք այս աղջիկները մեր աչքի առջև իրենք առաջ գնացին և ամեն մի ցուցահանդեսից հետո, երբ իրենց նոր գործերն ենք տեսնում, տեսնում ենք, որ արդեն նոր առաջ ընթաց կա։ Մեկ անգամ ևս ես բոլորին շնորհավորում եմ, հաջողություն եմ մաղթում և իհարկե Հայարտունը նրա համար է, որ կարողանա հենց այս նպատակներին ծառայել։ Մենք մի քանի տեխնիկական խնդիրներ ունենք լուծելու Էրկանդին Շմի և այլն, դա էլ ընթացքում, այս ամռան ընթացքում մենք կարողանանք նորից ներկել, կարգի բերել, թարմացնել և երևի օգոստոսի վերջ սեպտեմբերի սկզբին ձեզ դիմավորենք այստեղ էլ ավելի լավ պայմաններով։ Ես հաջողություն եմ մաղթում բոլորիդ և նորից շնորհավորում մեր սիրելի Մերուժանին, մեր Լևոնին այս ամբողջը կազմակերպելու համար։ Աստված օրհնի ձեզ։